تراسه سارتن تراسه جس باری جانا پار پارو گناس հաղթանակով վերադառնաս տղաս։ Անպայման, պապ ջան, դու էլ խոստացի, որ ժամանակին դեղերդ կընդունես։ Հա, տղաս, անպայման։ Առանց մեզ էլ չի գեսա։ Գնացինք։ Գնացինք։ Ասենք տղ զանգի։ Աստված հետը։ Մերսի, պապ ջան։ Չեմ ուզում, որ գնաս։ Մի շաբաթով, ընդամենը 7 օր։ Այլ ինչ ես լաս լինում։ Ինձ թվում այլ քեզ չեմ տեսնելու, մարգ։ Ինձ թվում ա վերջին անգամ եմ գրկում, մի գնա էլի խնդրում եմ։ Տերիսուս, խնդրում եմ օգնել մարգին։ Ներկայացա ջան։ Մորտ։ Մայքլ։ Տեսար, փողը ստեղ դրած է։ Կկրես, կվերցնես։ Չես կրի, ինչ ասեմ, ուրախ ենք ծանոթանալու։ Ասա թող ժամանակ չկորցնեմ, վիրահատությունը սկսեն։ Փողը ես վաղը կուղարկեմ։ Ոնց։ Որտեղից մարդ։ Այդ կարևոր չի։ Սա ոնց որ արջն լինի։ Գուտի փոճուղի։ Լարի արջի ախորժակը գրգռեն։ Դաշտապնություն կանչի մի բաները, ջուրբ էր, չես կանգնեն։ Այսօրվանից Դանայիս պատասխանատուն դու ես, բայց չլնեմ չի մանամ աղջկաս նեղացրել ես, թե չէ իմ հետ շատ լուր խոսակցում կունենաս։ Ես կոյդ խոսալու բան չունեմ։ Հետի դու չունես, աղբերս, ես ունեմ։ Մարդկերը դու հարց չկա, դու ինչ չես ճանաչում, ես եք ես։ Ինչի խայտառակ արեցիր, խայտառակ եղանք։ Նոր ես խայտառակ եղել, աչքերդ լայն բացի ու կողքերդ նայում ես։ Սկզբից արամա, հետո անի։ Կամ կարա նաև հակառակը լինի։ Սապկաստ եմ բալա։